Եսեք վերջին փուլը, եթե վերջին 1 տարվա իրադարձությունները քննարկենք ձեր հարցադրման համատեքստում, ապա առաջին լուրջ հակադրությունը եղավ այս տարվա 22 թվականի ապրիլին, երբ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց Արցախի հարցով նշաձողի իջեցման մասին, դա ուղղորդվեց իր թիմակիցների, Նիկոլ Փաշինյանի ներկայությամբ այնպիսի հայտարարություններին, որոնք վերաբերում էին Արցախի, Ադրբեջանի կազմում ունեցած հնարավոր ապագայի, իշխանության տարբեր ներկայացուցիչներ բաց տեքստով խոսում են այն մասին, որ Արցախը կարող է Ադրբեջանի կազմում ապագա ունենալ, խոսում են այն մասին, որ այս պահին Հայաստանը պաշտպանելու համար Արցախը պետք է թողնել բախտի քմահաճույքին եւ այլն, եւ հենց այդ ժամանակ էր, որ շատ ավելի ընդգծվեց Արցախի եւ Հայաստանի իշխանությունների բավականին ծայրահեղ հակասությունները. Այդ ժամանակ դա արտահայտվեց Արցախի խորհրդարանի 5 քաղաքական ուժերի, այդ թվում իշխանական ուժերի համատեղ հայտարարությամբ, որով անհամաձայնություն էր հայտնվում Հայաստանի արտաքին քաղաքական կուրսին. Դրանից հետո եղան մի քանի դրսևորումներ, որոնք եւ հանրահավաքների, եւ հարցազրույցների, եւ պաշտոնական հայտարարությունների ձևով. Վերջինը դա Հայաստանի հնչող հայտարարություններ, մասնավորապես Նիկոլ Փաշինյանի ասուլիսը, որտեղ նա բացահայտեց, որ արտահայտում էր իր մտածումները Արցախի հարցով, նաև նշում էր, որ դրանք ներդաշնակեն կամ համաձայնեցված են Արցախի իշխանությունների հետ, դրան հետևեց եւ Արցախի անվտանգության խորհրդի նիստին հետևած հայտարարությունները, ներողություն ենթադրելու խնդրում եմ, երկրորդը եղավ նաեւ հայտարարություն պետնախարի մոտից, որտեղ ակնհայտորեն ի ցույց էր դրվում Հայաստանի մտածումների հետ համաձայնություն չունենալը եւ առաջին հերթին դրանց ներդաշնակ չլինելը, այն որ վերաբերում էր Արցախի եւ Ադրբեջանի հետ հնարավոր բանակցություններին, դա ընդհանուր բաղադրիչի մի մասն է կազմում։ Հայաստանը հայտարարում է, որ անելիք չտեսնում քաղաքական եւ անվտանգային առումով Արցախում, ինչը կողմերի հակադրության կարևոր դրույթներից մեկն է, որտեղ Հայաստանի իշխանությունները 2018-ից հետո, որտեղ մինչև 2018 թվականի հայաստանյան իշխանությունները եղել են ինչպես Արցախի անվտանգության երաշխավորը, այնպես էլ Արցախում բնականոն կյանքի ապահովման երաշխավորը, եւ այս իշխանության ժամանակահատվածն է, երբ իշխանությունը փորձում է համանապակվել բացառապես սոցիալական եւ հումանիտար բնույթի հարցերով։ Ակնհայտորեն հատկապես 44 օրյա պատերազմից հետո Արցախը միայնակ առանց քաղաքական եւ անվտանգային սատարման Հայաստանը չի կարող իր առջև դրված խնդիրները լուծել։ Այն որ Հայաստանի իշխանությունները նշում են, որ ադրբեջանցիները պետք է խոսեն արցախցիների հետ, սա ընդամենը, այսպես ասեմ, նպատակ է հետապնդում Հայաստանին դուրս դնելու Արցախի ճակատագրի հետ կապված ցանկացած գործընթացից։ Ճիշտ է, առաջին հերթին Արցախում ապրող մարդիկ իրենք պետք է որոշեն, թե ինչպես են իր ճակատագիրը որոշելու եւ ինչպես են շարժվելու։ Դրա մասին արցախցիները պաշտոնական հայտարարություններով եկել են եւ վերջին 3 տասնամյակի ընթացքում ամենատարբեր առիթներով դա արտահայտել են եւ բոլորիս հայտնի է։ Այլ բան է, որ Հայաստանը իր մասով ունեցած առաքելությունից պարզապես հրաժարվել է, ինչը անթույլատրելի է եւ Արցախի եւ հայաստանյան քաղաքական դաշտի մի շարք ուժերի համար։ Նկատում եք միջանցքի փակման հետ կապված իրավիճակում, ականհայտորեն հայաստանյան իշխանությունների աշխատանքը միջանցքի փակման հետ կապված այս պահին որևէ ձևով չի կարող գոհացում չլինել, առհասարակ տեսնել թե չէ, թե ինչ աշխատանք է տարվում։ Ավելին ասեմ, հայաստանյան իշխանությունային հայտարարությունները, որ այս իրավիճակում Արցախը պետք է Ադրբեջանի հետ բանակցի, խոսի եւ այդ հարցը այդ դիրույթում է, ինքնին ցույց է տալիս, որ Հայաստանը ըստ էության որևէ լուրջ քայլ քաղաքական առումով չի գործադրում այս հարցի հանգուցալուսման ուղղությամբ։ Արցախի անելիքները, այսպես ասեմ, շատ համանապակ են այս իրավիճակում, որովհետեւ ամենատարբեր փուլերում
Արցախը անկախանից որ իր ունեցած առավելագույն հնարավորությունը օգտագործել է, հիմնական խողովակները եղել են Հայաստանի բարեկամ դաշնակից երկրների միջոցով, իսկ Հայաստանի իշխանությունները փաստացի ոչ միայն իրենք են գործընթացից հետ կանգնել, այլ էականորեն սահմանափակել են այն էֆեկտիվ խողովակները, որոնք գործել են եւ գործել են իր նպաստ Արցախի եւ Հայաստանի